Հայազգային կոնգրեսի շանություն երկխոսության օրակարգում արտահերտ ընտրությունների հարցի ընդգրկումը դեռ չի նշանակում, որ մեր երկրում արտահերտ ընտրություններ կլինեն։ Սա երկխոսության ընթացքում հանրապետական կուսակցությունը ներկայացնողների տեսակետն է։ Մենք ընդունել ենք այդ հարցը քննարկման։ Դա նշանակում է, որ մենք մեր գործընկերների հետ ձեռք ենք բերել պայմանավորվածություն, որ անկախ հարցադրումից, որը կանի այս կամ այն կողմը, անկախ այդ հարցադրման վերնագրում ներկայացված ձևակերպումից, անկախ այդ հարցի բովանդակությունից, մենք առանց որևէ քննարկման ներառում ենք հարցի հարց օրակարգի մեջ։ Ըստ Գագիկ Մինասյանի, Հայազգային կոնգրեսն իր 3 դրվագից կազմված արտահերտ ընտրությունների վերաբերյալ առաջարկում բավարար չի հիմնավորում, թե այսօր մեր երկրում արտահերտ ընտրությունների անհրաժեշտություն կա։ Առաջարկի առաջին մասում Հայազգային կոնգրեսը ներկայացրել է իրավիճակը, երկրորդում առաջարկությունն է, իսկ երրորդում լուծումն է։ Ցավոք, մեր գործընկերների մոտ առաջին մասը թերի է, որտեղ ոչ թե նկարագրությունն է տրված իրավիճակի, այլ գնահատականները։ Ինչը կարծում եմ պետք է դառնա հենց ոչ թե հաջորդ, այլ մյուս մեր օրակարգային խնդիրը։ Գագիկ Մինասյանը շատ ավելի լավ գիտի երկրի վիճակը, երկրի ճգնաժամային վիճակը, քան մենք, որտեղ ինքը այդ խոհանոցի մեջ է, իսկ ինչ մնում է նրան, որ ինքը ասում է, ես ձեր փաստերը համոզիչ չեն, թույլ տվեք չհամաձայնվել, փաստերը կան, անառարկելի փաստեր ընտրությունների կեղծման վերաբերյալ, որ սեփական ժողովրդին, սեփական հայրենիքի մայրաքաղաքում գնդակահարում են, դա հիմք չի ընտրությունների համար։ Էլ ինչ ես կարող եմ ասել։ Այս պահին հանրապետական կուսակցության ներկայացուցիչը համոզված է, որ Հայաստանում արտահերտ ընտրություններ տեղի չեն ունենա, նա նաև հույս ունի, որ երկխոսության ընթացքում նման եզրահանգման կգա նաև Հայազգային կոնգրեսը։ Մեր փաստարկները առավել քան զոր եղեն, որպեսզի մեր գործընկերներին համոզենք, որ իրենց ներկայացված օրակարգային հարցի 3 հատվածներում նա բազում հարցեր, որոնց պատասխանները մենք գիտենք, եւ չեն համապատասխանում այդ պատասխանները այն փաստարկներին, որոնք հիմքեր են ստեղծում այդպիսի եզրակացության համար մեր գործընկերների մոտ։ Մենք կասենք մեր ասածը, կլսենք իրանց, եթե չի ստացվի երկխոսություն, կա երկրորդ ճանապարհը։ Որն է ճանապարհը։ Այդ ճանապարհը բոլորը դուք գիտեք, ջրբաժանն է։ Ի տարբերություն հանրապետականի ներկայացուցիչի, Հայազգային կոնգրեսը ներկայացնող Ֆելիքս Խաչատրյանը համոզված է, որ Հայաստանում իրավիճակ փոխելու համար արտահերտ ընտրություններն այլ ընտրանք չունեն։ Վիկտորիա Աբրամյան, Արամ Մնացականյան, ԱԻՓ։